Սիսիանում քաղաքապետի պաշտոնի համար առաջին անգամ գին թեկնածու կպայքարի։ Լուսավոր Հայաստան կուսակցության թեկնածու Սրփոհի Գրիգորյանն ասում է, ամենադժվար ճանապարհը դեռ 2012-ին է հաղթահարել, երբ մասնակցում էր ավականի ընտրություններին, իսկ մտերիմները հորդորում էին ետ կանգնել որոշումից, ընդգծելով, որ նույնիսկ ընտանիքի անդամները չեն ընտրի գին թեկնածուի։ Երբ առաջադրվում էի, ինձ շատ տղամարդիկ հատկապես ասում էին, գործ չունես, գինն ինչ է, քաղաքականությունը ինչ է, այդ կարծրատիպ այնուամենայնիվ մեր մեջ կա։ Անցած տարիները վարակիչ են եղել։ Եթե նախկինում ավականում միակ գին թեկնածուն էր, հիմա արդեն 4-5 կանայք ևս կմասնակցեն ավականու ընտրություններին։ 2012-ին ես միայնակ էի տղամարդկանց հետ պայքարում, որպեսզի մտնեմ ավականու կազմ։ Այսօր մենք արդեն ունենք 4-5 գին թեկնածուներ, ովքեր պայքարում են հավասարը հավասարի նման։ Արդեն այն ճանապարհը, որ մինչև մա քարքարող դերպշոտ էր, մի փոքր հարթվել է։ Գրիգորյանն այժմ ղեկավարում է Վինետ Հայաստան կանանց ռեսուրս կենտրոնների ցանցի Սիսիանի կենտրոնը։ Վերջին 2 տարիներին Սիսիանում շուրջ 20 կանանց համար կայուն եկամուտներ ստեղծելու հնարավորություն է ստեղծել կենտրոնը։ Տեղացի կանայք ձեռագործ աշխատանքներ են ստեղծում և վաճառքից շահույթ ստանում։ Խնդիր ինչ որ առումով լուծվում է, ոչ միայն կանանց մենք հզորացնում ենք տնտեսության, բնակավարում նրանք գումար են վաստակում իրենց, օրինակ ինձ համար ամենամեծ բավականություն այն է, երբ որ վաճառքից ստացված այդ գումարը ես տալիս եմ կնոջը։ Ես հետո այսպես նաև մարդկային հետևողականությամբ նայում եմ, տեսնում եմ ինչ արեց այդ գինը, այդ գումարը։ Եվ հուզվում եմ, եւ ուրախան, երբ որ տեսնում եմ, որ ինքը տարավ այդ գումարը եւ իր դպրոցահասակ երեխաների համար կոշի գնաց։ Անցած շաբաթավերջին Լուսավոր Հայաստանի Սյունիքի մարզային խորհուրդը որոշեց հոկտեմբերի 2-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին Սիսիան համայնքում որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրել հենց Գրիգորյանին։ Այն պատգամավորներից եմ, որ առաջարկել եմ, որ ընտրական օրենսգրքով լինի այն չափանիշը, որ կանանց դերակատարությունը քաղաքական գործընթացներին եւ ուսակցությունների համամասնական ընտրական ցուցակներում ավելի բարձր պայման լինի։ Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանն ընդգծում է, փորձը ցույց է տալիս, որ Սյունիքում ընտրապայքարը դժվար է լինում։ Այս քայլով խաղախարտերը խառնում են։ Եթե սովորաբար ընտրապայքարին մասնակցում են իշխանական թևի թեկնածուները, հիմա արդեն այլ ընտրանքի հնարավորություն է ստեղծվում։ Մենք արդեն խառնել ենք խաղախարտերը այստեղ, դա կարող եմ վստահորեն ասել։ Ինչ աբերում է Սյունիքի բարդությանը, ապա Հայաստանի քաղաքական կյանքի պատմությունը ընդդիմադիր գործունեության խոսում է, որ Սյունիքում միշտ բարդ է եղել կառույց ձևավորել, գրասենյակ բացել, ինչ մնաց քաղաքապետի թեկնածու ունենալ ու պայքարել իշխանության դեմ։ Չի եղել այլ ընտրանք, պետք է ընտրես իշխանության A կամ B թեկնածուին, հա, և հիմա մենք ստեղծել ենք այլ ընտրանք, որ իշխանության A և B թեկնածուներին կա այլ ընտրանք, և այդ այլ ընտրանքը Սրբոյի Գրիգորյանն է այստեղ։ Խոսելով իր համայնքապետ դառնալու հնարավորությունների մասին, Սրփուհի Գրիգորյանն ընդգծում է, Սիսիանում ընտրությունների արդյունքները միշտ անկանխատեսելի են, սիսիանցիներին դժվար է ուղղորդել։ Սիսիանցիները ընդհանրապես յուրահատուկ ժողովուրդ են, յուրահատուկ են շատ առումներով, նրանց չի կարելի փողով գնել, նրանց վրա իշխանական լծակները մեծ ազդեցություն չեն կարողանում թողնել, նրանց վրա ճնշումները մեծ ազդեցություն չեն կարողանում թողնել։ Միշտ Սիսիանում ընտրությունների ելքը անկանխատեսելի է լինում, և կարծում եմ, որ Սիսիանցին այս անգամ ճիշտ ընտրություն կկատարի և կընտրի փոփոխությունները։ Առաջին անգամ քաղաքապետի գին թեկնածու ունենալու փաստին Սիսիանում դրական են արձագանքում, նշելով կարևորը համայնքի խնդիրները լուծվեն։ Բոլոր դեպքերում կանայք ավելի խղճով են, ավելի լավ են մտածում, իրադրություն ավելի լավ են մեկնաբանում։ Իմ կարծիքով վատ չէր լինի, եթե գին են ուներ։ Հետաքրիր է, էլի մի հատ էլ թող գինը մտնենք, էլ ինչ է, էլի։ Իշխանություն գինա թե տղամարդ, խելացի մարդ պիտի լինի իշխանության վրա։ Մասար խորհրդայության ժամանակվա սերունդ իշխանության գլուխ չպիտի լինի, նոր սերունդ պիտի գա։ Համայնքի ղեկավարի թեկնածուների առաջադրումը դեռևս տեղի չի ունեցել, սակայն հայտնի է, որ ընտրություններին մասնակցելու մտադրություն ունեն ևս 2 թեկնածուներ։ Գործող քաղաքապետ Աղասի Հակոբյանյանը, ով նախկինում ԲՀԿ անդամ էր, այժմ անկուսակցական, և հանրապետական Արթուր Սարգսյանը, ով նախկին քաղաքապետ Լավրեն Սարգսյանի որդին է։ Իրինա Յոլյան, Ազատություն ռադիոկայան, Գորիս։